Davilo Sanjane, Davilo Hai Sanjane, Davilo. Homi Tarim Hazarbar, Nakshum Balbul Varentar, Imsirat Chugata, Chagnero Hazarata, Davilo Sanjane, Davilo Jahane. Torim yaras yarliri, darderis khabarliri, tokshater siru cherni, khoske shakarovliri, horomorovliri, arevot orovliri, tahulam vat. Բարև ձեզ սիրելի հայ ժողովուրդ, եթերում Յունիկ շոուն է։ Բարեկամներ, հայ քրիստոնեական աշխարհը այսօր նշում է մի շատ գեղեցիկ եւ հայկական ավանդական տոն, որ կոչվում է Վարդավառ։ Բարեկամներ, Յունիկ շոուի եթերում այսօր Վարդավառի ուրախ տոնակատարություն է։ Մնացեք մեզ հետ։ Եվ գներ Անահիտ դիցուհին, եւ փշերը ծակոտում էին նրա ոտքերը, եւ արյան կաթիլների տեղում բուսնում էին վարդեր։ Ծաղկին, շողշողեր, պտուղն իջեղին։ Վարդավառ այլակերպություն տյառն։ Այս տոնը այսպես է կոչվում մեր եկեղեցական տոներից է, որը ավանդվել է նախաքրիստոնեական հեթանոսական շրջանից։ Վարդավառը կոչվել է տարբեր շրջաններում Վարդավառ, Վարդևառ, Վարդևոր, Վարդիվոր։ Այս անուններով է կոչվել այս տոնը եւ հետագայում, երբ անցել է քրիստոնեական եկեղեցուն, այսինքն մեր պատմիչները, հատկապես Ագաթան Գեղոսը, որը շատ է գրում լուսավորչի կյանքի մասին, Գրիգոր լուսավորչի կյանքի մասին, այս մասին ցավոք սրտի հատուկ տեղեկություններ չի ներկայացնում, ուղղակի ասում է, որ տոները միացվեցին Նավասարդյան տոներին եւ ինչպես գիտեք, Նավասարդյան տոները հայոց մեջ տոնվում էր օգոստոսին։ Նույնացվեց, այսինքն բերվեց հայոց պայծառակերպության այս տոնը, քրիստոնեության պայծառակերպության եւ այլակերպության տոնը միացվեց, թե ինչպես միացվեց Վարդավառին, որևէ ստույգ տեղեկություն ոչ մի պատմիչ համարյա չի գրում։ Միայն ասվում է, թե լուսավորիչը միացրեց Վարդավառը հին տոնը այլակերպության տոնը։ Ավետարանը մեզ պատմում է մեր Տիրոջ պայծառակերպության մասին իր 3 առաքյալների՝ Պետրոսի, Հակոբոսի եւ Հովհաննեսի ներկայությամբ, երբ աղոթքի պահին Թաբոր լեռան վրա նա հանկարծ սկսում է հրաշալի մի տեսիլք ունենալ։ Նրա դեմքը փայլեց ինչպես արեգակը եւ նրա զգեստները դարձան սպիտակ ինչպես լույսը։ Եվ ահա նրանց երևացին Մովսեսն ու Եղիան, որ խոսում էին նրա հետ։ Պետրոսը պատասխան տվեց եւ ասաց Հիսուսին. «Տեր, լավ է, որ մենք այստեղ ենք։ Եթե կամենաս, 3 տաղավարներ շինենք, մեկը քեզ համար, մեկը Մովսեսի, մեկն էլ Եղիայի»։ Եվ մինչև նա դեռ խոսում էր, ահա մի լուսավոր ամպ նրանց վրա հովանի եղավ։ Ամպից մի ձայն եկավ եւ ասաց. «Դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք»։ Երբ աշակերտները այս լսեցին, իրենց երեսի վրա ընկան ու սաստիկ վախեցան, եւ Հիսուսին մոտենալով դիպավ նրանց ու ասաց. «Ոտքի ելեք ու մի վախեցեք,
նրանք աչքերը բարձրացրին եւ Հիսուսից բացի ոչ ոքի չտեսան։ Մատթեոս 17:2 Հիսուսի պայծառակերպությունը նրա աստվածային լուսեղեն հոգու հայտնությունն էր։ Վարդ է բացվել վարդավառի կիրակին, չեմ դիմանա ես իմ յարի կրակին, այսօր շաբաթ վաղը կլի կիրակի, յարս կերթա վարդավառի կրակին, մարդիկ վարդ են հավաքում, ես վարդի կարոտ, մարդիկ յար են ունենում, ես յարի կարոտ։ Տեղեկություններով ճշգրիտ տեղեկություն չկա Վարդավառի տոնի հեթանոսական շրջանի մասին, թե որ աստվածուհուն է կամ որ աստծուն է պատկանել, որ դիցուհուն է պատկանել այս տոնը։ Ոմանք այն վերագրում են Անահիտին, ոմանք այն վերագրում են Աստղիկին։ Եվ նույնիսկ Վարդավառ բառի ստուգաբանության մեջ տարակարծիքներ կան։ Վարդավառը ոմանք կապում են վարդ եւ վառ բառերի հետ, եւ ուստի այդ օրը համարում են, որ պետք է միմյանց վարդեր նվիրել, ծաղիկներ նվիրել եւ այն տոնը կապում են աստղիկ դիցուհու հետ, որը գեղեցկության, արգասաբերության, ջրի, ջրարարության աստվածուհին էր հայոց մեջ, զուգահեռաբար հունական Աֆրոդիտե դիցուհուներ նմանվում եւ ասում էին իբր թե աստղիկ դիցուհին գնում է գիշերը սիրածերակին տեսնելու եւ մինչ այդ վարդերը սպիտակ էին եւ նրա ոտքերը, քանի որ բոբիկ է գնում բացատներով եւ ոտքերը եւ թփուտներով, վարդի թփուտների վրայով ծակոտվում են ոտքերը եւ ոտքերից արյունները հոսում են վարդի վրա եւ վարդերը դառնում են կարմիր։ Իհարկե այս ավանդույթները տարբեր պատմիչների կողմից ավանդապատումներում կարող ենք տեսնել եւ այստեղից է որ ասում են իբր աստղիկ դիցուհու տոնին վարդեր էին նվիրում եւ այստեղից էլ քանի որ նա ջրարատության աստվածներ փառաբանում էր ջուրը, քանզի ջուրը պետք է պահպաներ երաշտը, նրանք փառաբանում էին, որ երաշտ չլինի այդ տարին եւ նաեւ այլ աղետներ չլինեն, որպեսզի բերքարատության աստվածուհին էր նաեւ բերքի բարության, որպեսզի բերքը չփչանար մորեխներից եւ այլ միջատներից։ Այդ օրը ջուր էին տանում եւ ջուր էին ցանում միմյանց վրա, Վարդավառ նշանակում էր ջուր սրսկել, ջուր ցանել։ Balak aç gerçem
հանիծամ թերնիցով նանանոր նար նանանոր նար նանանոր նանոր նանոր նար նար Շեգլեյեսիմ ծամփել ծովեր ես կհամեմ Այ ասինա, ասինա, կարմիր գինին, թասինա, տղերքը երբ կկոտրվեն վարդավառի պասումը։ Հեյ վարդավառ, վարդավառ, վարդավառի պահը կա, վարդավառը սիրողին, դրախտը 5 բազմոց կա։ Վարդևառը հայ ժողովրդի նախաքրիստոնեական տոներից է։ Գրիգոր Լուսավորիչն այն փոխել է Հիսուս Քրիստոսի այլակերպության տոնով։ Տոնակատարությունը հիմնականում տեղի է ունեցել սարերում, ջրերի ակունքների մոտ, ուր կատարվել են զոհաբերություններ։ Որոշ տեղերում Վարդևառը տոնել են հաստատուն օր, հուլիսի 22-ից հետո առաջին կիրակին, իսկ այլուր Զատկից 98 օր հետո։ Վարդևառին սովորաբար եկեղեցուն նվիրել են հասկեր, աղերսել, որպեսզի արտերն ու այգիները զերծ մնան աղետներից, ծառերի դալար ոսկերով զարդարել են տները, միմյանց ծաղկեփնջեր նվիրել, աղավնիներ թռցրել, կազմակերպել ջրախաղեր, զվարճություններ, խնջույքներ։ Անաստապահները ծաղիկներով զարդարել են անասունների ճակատները։ Այժմ դժբախտաբար տոնը կորցրել է վաղեմի նշանակությունը եւ միայն մեկը մյուսին ջրելն է սոսկ հուշ մնացել հնից։ Վարդավառը գալիս է, ծաղիկը ցնծալիս է, Վարդավառ ասող աղջիկ, ձայնը ծլվլալիս է, այ սիրուն աղջիկ, դրախտի ծաղիկ, դուրս տարի տեսնեմ, տեսքիդ կարոտ եմ, ջան Վարդավառ, Վարդավառ,
մեր դռանը ոսկի ծառ։ Այ խելար տղա, վարդերի վրա, ինչի չես քնել, երազ չես տեսել։ Ջան վարդավար վարդավար, ոսկի բլբուլ, վարդին թար։ Այ երազ աղջիկ, դրախտի ծաղիկ, մի պաչ տուր ինձի, ծարավ եմ քեզի։ Ջան վարդավար վարդավար, վարդ եմ քաղել քեզ համար։ Այ ծարավ տղա, գիշեր լույս ընկա, բլբուլի երգով չես հարբել գինով։ Ջան վարդավար վարդավար, թե տղա ես, արի տար։ Այս տոնը Անահիտ Աստվածուհուն, թե Աստղիկ Աստվածուհուն, որ դիցուհուն էր պատկանելիս լինի, մի գեղեցիկ ավանդույթ է ժողովրդի մեջ մնացել, ժողովուրդը բարձրանում էր այն ժամանակ լեռները, քանի որ աղբյուրները լեռներում էին, փութների վրա էին, այնտեղ կատարում էր մեծ տոնակատարություն, իրար վրա ջուր էին ցանում, ջրի պաշտամունքներ, ջուրը բերում էին տուն, որպեսզի եւ փառաբանում էին ջուրը, որպեսզի առատ լինի, ասացի բերքառատ լինի տարին, երաշտ չլինի, այդ օրը տղաները ձիարշավի էին գնում, այդ վայրերը որտեղ վարդավառ էին տոնում, հաճախ սրբավայրեր էին դառնում, ունենք սրբավայր աղբյուրներ նույնիսկ Հայաստանում եւ տարբեր գավառներում շրջանում։ Տոնվել է այս տոնը երբեմն որոշ գավառներում համբարձման ծիսակատարության նման վիճակ են հանել եւ երբեմն էլ տոնվել է ինչպես յարընթառաջը։ Ասում են, որ որոշ գավառներում նույնիսկ անասուններն էին զարդարում, պահպանում հոտը, որպեսզի հոտը պահպանվի, ծաղիկներով, դալար հասկեր էին բերում տուն եւ դալար հասկերով զարդարում էին տունը, միմյանց ծաղիկներ էին նվիրում եւ ինչպես գիտեք, ներկայումս պայծառակերպության տոնին, ինչպես մենք ունենք խաղողորներ, այդպես էր մեր եկեղեցում, խնձոր չեն ուտում, պայծառակերպության օրը նաեւ խնձոր ճաշակելու, խնձոր ուտելու տոն է եւ հիմա փաստորեն այդ օրը նաեւ խնձորն է
օրնվում եկեղեցում ինչպես խաղողը։ Հոյնար, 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 նարենար։ Oynar, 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 narena. Հոյնար, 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 նարենար, հոյնար։ Sarer, sar, sar, oynar, narena. Հոյնար, Yerer mamur, oynar, narena. Հոյնար, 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 նարենար, հոյնար։ Tira, tira, oynar, narena. Հոյնար, Bitne mermur, oynar, narena. հոյնար, հոյնար։ Sarer, sar, sar, oynar, narena. Օյնար, Yerer mamur, Լիություն եւ բարարտություն հարույն արամազդա հոյնար, խնամակալություն հանահիտ տիկնոջե եւ քաջություն հասցե ձեզ ի քաջն վահագնե աշխարհիս հայոց օյնար, bitne mermur, oynar, narena. հոյնար, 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 օյնար, նարենար, Oynar, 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 oynar. Ներկերի ջոջ պապերով ու մեր կարծերը մամերով Սեղանվածենք ալգինով, ալգինով աղու հացով Ներկերի ջոջ պապերով ու մեր կարծերը մամերով Սեղանվածենք ալգինով, ալգինով աղու հացով Եել է կերտան հանդեր, խմենք զարի բաղաջերեր Մտի կանենք լերներին, պարվենք կանաչ լանջերին Եել է կերտան հանդեր, խմենք զարի բաղաջերեր Մտի կանենք լերներին, պարվենք կանաչ լանջերին Բարով յարանանայանանայանա Գարունքը կանաչ հոտա, ծաղկացու խունկի հոտա, յարս շողորերը Տոներից ոչ մեկն էլ չունի այս տոնի զանգվածային բնույթն ու գրավչությունը։ Գրում է Բասենի տոները նկարագրողը 20-րդ դարի սկզբի համար։ Հիրավի, Վարդավառը ամենաուրախ զանգվածային սիրված տոներից էր հայոց շատ ազգագավառներում, իսկ որոշ տեղերում մինչև այսօր։
Համբարձումից հետո, քանի դեռ սրբերը համբարձված էին, ուխտագնացություն չէր եղել։ Սա ամռան առաջին տոնն էր, սիրված, սպասված տոնը։ Հենց մեր օրերում Հայաստանի Հանրապետության զանազան շրջաններում Վարդավառից մի քանի օր առաջ գյուղերում նախատոնական եռում կյանք է սկսվում։ Հավաքվում են քաղաքներում ապրող համագյուղացիները, խմբեր են կազմում, ընտրում են տոնական խնջույքների բացօթյա հավաքատեղիները, խմորեղեններ են թխում, սար գնալու պատրաստություն են տեսնում։ Մեր կրակը վար կանեմ, հուշն է գլխին թար կանեմ, Երջանարի մեր տունը, քո շորերն էլ զար կանեմ, Քահան կանեմ ու բարովը յանայ, տոլմակե Վարդ է բացվել առավոտյան խաղերով, իմ յարն այգում վարդ է քաղում մաղերով, Վարդ է բացվել Վարդավառի կիրակին, քու սերն ընկել է իմ սրտի պուրակին։ Պայծառակերպության այս տոնին, Վարդավառին, ծաղիկներ են մարդիկ նվիրում, եկեղեցուն միմյանց էին նվիրում եւ հատկապես ինչպես ասացինք, Աստղիկի օրինակով վարդեր աշխատում են վարդեր լինել, բայց երբեմն նույնիսկ որոշ շրջաններում կարող ենք տեսնել որոշ ոտանավորներ, ասեմ, թե ստեղծագործություններ, ժողովրդական ասքեր, որոնք վերաբերվում էին անասուններին։ Տիկին Նվարդ, կարող եք կարդալ այդ երգի բառերը։ Ականի կովին, չալ աչքեր, բախրի կովին, բախրին էստեղ եղջերու կովին։ Ես քե մատա օհանես, ամեն ռյուգյուն իմը նկանես, մատաղանեմ ғաբուլ կանես, քորողլինը քարնոր անես, իմը աղաքսոր անես։ Այսպիսի երգեր էին երգում եւ իհարկե նմանատիպ երգել են Փերիայում, Փերիագավառում։ Նրանք էլ գնում էին սարվար էր կոչվում, սար էին բարձրանում հարս ու աղջիկ ջահելների, երիտասարդների հետ մեկտեղ եւ երգում էին, ուրախանում, Վարդավառ իրար ջրում ամբողջ օրը եւ այդ խաղերն էին։
Հայոց մեջ վարդավառը հնագույն արմատներ ունեցող տոներից է։ Նրա մեջ հասցրել են արտացոլվել հայոց պատմության եւ ամառային տոնակատարությունների բոլոր դրվագներից։ Նոյի պատմությունը, Հայկ ու Բելի ավանդազրույցը, Անահիտ Աստղիկ դիցուհիների կերպարները, հնագույն նավասարդյան տոնակատարությունները, քրիստոնեական մեկնաբանությունները, բուն ժողովրդական պատկերացումները։ Ավանդազրույցը պատմում է, թե երբ Նոյի նահապետը ջրհեղեղից փրկվելով հասնում է Մասիսի գագաթը եւ այնտեղից իջնում Նախիջևան, այդ օրվանից սկսվում է հայոց նավասարդ կոչվող ամիսը։ Եվ որպիսի ջրհեղեղի հիշատակը անմոռաց մնա մարդկանց մեջ, Նոյը պատվիրում է իր որդիներին իրար վրա ջուր լցնել։ Արագածը իրար վրա իր պերճ գորգերն է փռել, պերճ գորգերով քար ուղղրա, քյոշքերի պես զար զուքել։ Զմրուխտեղեն թասերի մեջ, ինչպես ոսկե գինիներ, կշողշողան ու կտան պեց, ակնաղբյուրներ, լճակներ։ Վառ վարդերի տոնն է այսօր, հարս ու աղջիկ զարդարում, պտույտ գուքան, օրոր շորոր, վարդապթիթ լանջերում։ Ու աղավնի կթրցնեն ձյուների պես սպիտակ, իրար վրա ջուր կցանեն, աղբյուրներեն աննապակ։ Նազիկ հավքերն անուշ կերքեն, ով իմանա այդ լեզուն, ով լացել է սիրու վերքեն, թրջուն դարել երազում։ Աղջիկները փունջ կհյուսեն, ալվարդերով շաղերով, իրենց սրտի սերը կասեն, հուր հավքերի տաղերով։ Հոգու պարտք ունեն դարերի արջև, ալհեր դարերը լուր սպասում են։ Բոլորս գիտենք, որ վարդավառ է, շնորհավորում ենք վարդավառի տոնը, մեր բոլոր հայությանը, հուսով ենք, որ հայերը որտեղ որ կլինեն, գեղեցիկ տոնին կմասնակցեն, օրհնված խնձորեն բերել քեզ սիրելի զվարթ, այսօրվա տոնի կապակցությամբ, ասացինք ինչպես խաղողորնեքը, այդպես էլ վարդավառին խնձոր են օրհնում։ Շատ լավ, ես ուզում եմ շնորհավորել ձեր անվանակոչության որովհետև նվարդ է անունը եւ այս ծաղիկները ուզում եմ նվիրել ձեզ շատ շնորհակալություն անվանակոչության արդիվ։ Շնորհակալություն, այս արդիվ թույլ տուր Զվարթ ջան ասել, Զվարթ է իմ զրուցակցի անունը, գեղեցիկ աղջկա, բայց ցավոք սրտի այսօր իրեն տոնը չէ, որովհետև Զվարթ բառը զվարթության հետ է կապված, իսկ նվարդ բառը վարդ բառի հետ է կապված։ Այսօր ուզում եմ նաև շնորհավորենք միասին, նաև մի շարք մարդկանց, ովքեր ունեն վարդկես, վարդավառ, վարդ պատրիկ, անվարդ, զարվարդ, լուսվարդ, նվարդ, պայծառ, վարդանուշ, վարդիթեր, վարդուհի, վարվարե անունները։ Շնորհավոր լինի նաև նրանց անվանակոչության օրը, որովհետև հայոց մեջ նախկինում
ծննդյան տոնի փոխարեն ավելի մեծ տարածում ուներ անվանակոչության օրը, տոնը։ Ես շատ շնորհակալ եմ ծաղիկների համար նաև։ Ինչպես նկատեցիք բարեկամներ, մեզ ջրեցին այստեղից, այնպես որ սա հաճելի կատակ է, հաճելի ծիսակատարություն է, որ կարելի է ինչու՞ չէ, փոխանցվի բոլորիդ եւ այսօրը փորձեք ջրել իրար եւ ուրախացեք։ Եվ մաքրվենք։ Եվ մաքրվենք, Այո։ շնորհակալություն։ Խնդրեմ։ Սոնա սիրուն, սոնայար, վարդավառը գալիս է, սոնայար, սիրուն յար, ծաղիկը ցնծալիս է, սոնա սիրուն, սոնայար, կանաչ արտի բաղում ես, սոնայար, սոնայար, բարի միջին խաղում ես, սոնա սիրուն, սոնայար։ Հեռուստադիտողներ եւ այսպիսով ավարտվում է Unique Show-ի մեր հերթական թողարկումը։ Այսօր նվիրված էր հայկական ավանդական գեղեցիկ տոնին Վարդավառին։ Բարեկամներ, նշեք բոլոր հայկական տոները, սրանք եւս միջոց են հայ մնալու։ Բարին ընձեզ բարեկամներ։ Բարբարնեք, ծաղիկներից կունչ կապենք,